Multiplication, ողջույններ իմ փոքրիկ բարեկամներ։ Փոքրիկ նկարիչներ եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ողջույն եմ քերի մուլտիկնիկը ձեզ, ինչպես միշտ ձեր ամենասիրված multiplication կերպարները, ապա չի ընկերությունը իր քաղցր ծողիկներով, կրեկերներով, արևածաղկի սերմերով ձեզ ողջույններ է հղում։ Ողջույն եմ նաև մեր ժամապահ քերին, եւ վերջ։ Դուք ձեր սպիտակ թղթիկները, գունավոր մատիտները, ռետինե ջնջոցը սիրելի փոքրիկներ պատրաստ պահեք, քանի որ այսօր ևս մեկ առաջադրանք ենք կատարելու։ Թե ում առաջադրանքը կպարզվի այս սրարից։ Ես մեր նամակների սենյակից պատահական մի ծրար ընտրեցի, հենց այս պահին կբացեմ այն, կընթերցեմ նամակը, կցուցադրեմ նրան նկարները, եթե առաջադրանք ունենա փոքրիկը, հենց այդ առաջադրանքն էլ կկատարենք։ Պայմանավորվեցինք, ուշադրություն։ Քաղաք Երևան, Օցյան 76B, Ապրիկյան Նարեկ։ Հիմա Նարեկի ծրարը կբացենք, այսպես, կհանենք նկարները, եթե նամակ ունենակ ընթերցենք, ունի նամակ։ Հիմա տեսնեմ, այստեղ նամակ, գտա փոքրիկ նամակը, ահա այն, հիմա ընթերցելու ենք, բարև իմ շատ սիրելի քերի մուլտիկնիկ, բարև, ես Ապրիկյան Նարեկն եմ, սովորում եմ Էդվարդ Բոյաջյանի անվան դպրոցում, երրորդ դասարանում, խնդրում եմ գնահատեք իմ նկարները եւ ցանկանում եմ նկարեք Տիեզերանավ։ Տիեզերանավ։ Իմ ելույթ քիչ հետո կնկարենք մեր Նարեկի առաջադրանքը, ու խորհուրդ տամ այն փոքրիկներին, ովքեր չեն նկարում, շատ հեշտ ձևով կարող եմ ձեզ սովորեցնել նկարել Տիեզերանավ, մուլտիպլիկացիոն Տիեզերանավ։ Պատրաստեք։ Դեռ նա ուզում եմ Նարեկի աշխատանքը ցուցադրեմ, ինչ է կոչվում այս աշխատանքը։ Հեքիաթային աշխարհ։ Եթե նկատում եք, Նարեկը ինքնուրույն է նկարել իր թռչունին, այստեղ անձրև է, կայծակ, ներքևում քաղաքն է, ինչպես նաև էլ ինչ փոքրիկ հայ առանց եկեղեցու կամ մատուռի։ Մատուռի նկարել։ Իսկ սա, ահա, սա որտեղ է, երևի Սևանն է, հա, Արագաստան նավով, այնտեղ նավապետ կա նկարի մեջ, էլի նկար ունի, ևս մեկ նկար, ահա, Նարեկը նաև նկարել է մեր ապաչի հերոսներին, Նարեկին ինչու են բարձր գնահատում, գիտեք, ամեն ինչ ինքնուրույն է նկարել և իր երևակայությամբ, Նարեկը խնդրել է մեզ Տիեզերան նավ նկարել մուլտիպլիկացիոն, իսկ ես նրա նկարներն ու նամակ ուղարկում եմ մուլտաշխար, մուլտերոսները տեսնեն ինչ լավ է Նարեկը նկարում, և մենք անցնում ենք մեր աշխատանքին, սիրելի փոքրիկներ, այս սա ինչ է, տեսեք, ինչ ենք անում, իմ լավ բարեկամներ, որպեսի ամենադյուրին Տիեզերանավը նկարեք, մուլտիպլիկացիոն, այսպեսի մի պատկեր ենք նկարել, թե քուչամ, դերևի արդեն սավառնող Տիեզերանավ կնկարենք, այսպեսի մի պատկեր ենք նկարում, սրացայր, այսպեսի մի պատկեր, կոր գծիկով միացնելու եմ իրար, տեսակ, շատ լավ է, եվս մեկ շերտիկ, ավելի փոքր, էլի կոր գծիկով միացնելու եմ իրար, էլի շերտիկ, դե կողերից ավելի երկար երևացող, այսպես, ես գնալով մեր Տիեզերանավի ներքևի հատվածն եմ նկարում, որպեսի նաև նկարեմ շարժիչի ծխնելուզը, կրակահանը, այսպես, լավ, մի նոր անուններ չենք հորինի, տեսեք ինչ ենք անել, այս մասից թե գծիկ, էլի կոր գծիկով միասնում ենք, փոքրիկ շերտիկ, հիմա հակառակ ուղությամբ բացվում են գծիկները, էլի կոր գծիկով միասնում իրար, այստեղ արդեն պետք է նորից շերտիկ նկարել, որպեսզի դրանից հետո նկարենք կրակը, որ հելնում է շարժիչի այսպես խողովակից, ուղիղ է, ես մտացում եմ մի փոքր ծուր եմ նկարել, տեսեք, կառավարվող թևիկներ ենք նկարելու, փոսիկները տեսնում եք այս մասի, այ այստեղից կառավարվող
Թևիկներ ենք նկարվելու, նկարելու այսպես, մեկ, շատ լավ կլինի, որպեսի հավասարա չապ լինի, երկու, այսպեսի պատկերներ, սա երևի ղեկի համար է, սիելի փոքրիկ բարեկաններ, հիմա, ամրակներ, այսպես, մեկ, երկու, երեք, չորս, այս ամրակները զոդված են, Տիեզերանավը համարյա թե մոտենում է իր գեղեցիկ ավարտին, Տիեզերա գնացքների համար երևի թե կլորիկ պատուհան պետք է նկարենք, մուլտիպլիկացիոն այ այս մասում, տեսեք, շերտիկով, տեսեք, եթե կլորիկը լավ չի ստացվեն ինչպես քերի մուլտիկնիկի մոտ, իմ լավ բարեկամներ կարող եք ռետինա ջնջոցով մաքրել և նկարել այնպես ինչպես հարկն է, էլի, կետիկներ, այստեղ կրակը պետք է նկարենք, այսպես զիգզագացև գծիկներով կրակը, սավարնում է, կարծես թե, իմ փոքրիկ բարեկամներ, տեսեք, որպեսի հասկանանք մեր Տիեզերանավը որտեղ է գտնվում, հեռվում մոլորակներ կնկարենք, այսինք հասկանանք, որ Տիեզերքում է գտնվում մեր այս մուլտիպլիկացիոն, Տիեզերանավը, եվս մեկ մոլորակ հայտնաբերված, թե չհայտնաբերված, այստեղ կնկարենք, լավ, արդեն ձեզ պարզ է, որ մոլորակն է սա, աստղեր, երկնաքարեր, ընկնող աստղեր, և այլ, տեսակ շատ գյուրին ձևով մեր փոքրիկի խնդրանքով նկարեցինք իմ լավ բարեկամներ, մեր Տիեզերանավը մուլտիպլիկացիոն ամենադյուրին ձևով նկարվող, իսկ հիմա պետք է ներկենք, իսկ ու գիտեք ինչպես ենք ներկում, չէ, խրտխրտացնում ենք մեր լավագույն բարեկամ ապաչի ձողիկներից, կրեկերներից որևէ մեկը և կահարդական ուժ ենք ստանում, սկսում ենք ներկել, տեսեք, վերևի հատվացի երկրորդ շերտիկը ես կարմիր մատիտով այսպես ընդգծելու եմ, իսկ որպեսի կլորացնեմ, ձախակողմ է հատվացից ավելի մուկ եմ ներկելու, այսպես, աջակողմյա հատվացը ավելի թույլ երանգով, այ այսպես, շատ լավ է, իմ փոքրիկ բարեկամներ, թևիկները նույնպես, քանի որ կարմիր մատիտ արդեն մեր ձեռքում է, թևիկները նույնպես կարմիր եմ ներկելու, Տիեզերանավի, դրա համար ընդգծում եմ պատկերը և ներկում եմ, շատ լավ եմ, անցնում ենք ձախ թևիկին, աջ, ձախակողմյա աջ թևիկին, լավ, այսպես, էլի ներկում եմ, շատ լավ է, շատ լավ է, բատ չէ, թևիկիս ներքև հաջորդ շերտիկը ուղակի ներքևի հատվացից ընդգծում եմ կարմիր մատիտով, ամբողջությամբ չեմ ներկում, սպիտակ մասեր եմ թողնում և թույլ երանգ եմ տալիս, եթե նկատում եք, այ այսպես, կապույտ մատիտ ուր ես, բաց կապույտ մատիտն ենք վերցնելու, այստեղ ապակին կլոր ընդգծելու ենք, և ներկենք, որպեսի տիեզերագնացներ այստեղից ներքև նայեն կամ մոլորակների, տեսակ, դեղին մատիտը, դեղին մատիտն է մեզ օգնության գալու, սրածայր մասը դեղին ենք ներկելու, բաց դեղին, հետո հաջորդ շերտիկն ենք բաց դեղին ներկելու, թևիկների շերտիկը, այսպես դեղինով կներկենք, կարմիր մատիտով եկեք պատուհանի շրջանակը ներկենք, գունեղ լինելու համար, այսպես, մուկ դեղին մատիտով ներկենք թևիկների փոքրիկ շերտիկները, այստեղ նույնպես շերտիկը դեղին կանենք,
ամենաներքևում էլի եւ մոխրագույն մատիտը կվերցնենք։ Քերին ասում է շտապի շատ քիչ ժամանակ է մնացել, շտապում եմ քերի։ Տեսեք շարժիչի խողովակը, ես այսպես ձախակողմի հատվածից կլորացնում եմ մոխրագույն մատիտով։ Վերջ, մի փոքր էլ կլորացնենք ամբողջովին սպիտակ թողված հատվածը, այսպես։ Մեր տիեզերանավը պատրաստ է, բայց, սիրելի փոքրիկ բարեկամներ, ինչ պետք է անել, պետք է ընդգծել դրսից պատկերը, ու ներկել ամբողջությամբ տիեզերքը, ես գուցե չհասցնեմ ամբողջությամբ ներկել մոլորակները, ընկնող աստղերը, բայց դուք մուլտֆիլմ դիտելու ժամանակ կամ հաղորդումից անմիջապես հետո կարող եք ձեր տիեզերանավը մուլտիպլիկացիոն ներկել, հեռվում, գուցե թրչող ափսեներ նկարեք։ Տեսեք, ընդգծում եմ, ավելի լավ է երևում։ Մոլորակները չենք ներկի, մոլորակները տարբեր գույների կարող եք ներկել, նարնջագույն, կանաչ, կապույտ, ինչպես ցանկանում եք։ Ես հիմա ընդգծում եմ, մեր ժամանակը շատ սուղ է, իմ փոքրիկ բարեկամներ, մենք դեռ մուլտ աշխարհ էլ պետք է գնանք։ Ընդգծում եմ ձեր տիեզերանավը, հիմա կրակի մասը կընդգծեմ, հետո կներկենք կրակը արդեն։ Շարժիչի խողովակից դուրս ելնող կրակը, տեսեք, մոլորակներն էլ այսպես կընդգծեմ, որպեսզի Երևան ամբողջությամբ թղթիկը մուգ կապույտ կարող եք անել, որպեսզի տիեզերքը ավելի լավ երևա։ Հիմա նարնջագույն մատիտն եմ վերցնելու, կարմիր մատիտը, սիրելի փոքրիկներ, և դեղին մատիտը։ Նարնջագույն մատիտով կրակը ընդգծելու ենք այսպես, եզրագծելու ենք, այս կրակի օգնությամբ է, սիրելի փոքրիկներ, որ ուժ է տալիս մեր տիեզերանավին տիեզերք բարձրանալու, հետո կարմիր մատիտով այսպեսի կրակի լեզուներ կնկարենք, և ամենավերջում դեղին մատիտը մեզ օգնության կգա երանգավորելու մեր կրակի լեզուն, այսպես։ Լավ, շատ արագ հեռվում գտնվող մոլորակները ներկեմ, որպեսզի պատկերացում կազմեք, թե ինչ պետք է անեք, բայց դուք ժամանակ ունեք, երկար ժամանակ, որպեսզի ամբողջությամբ անդրադառնաք ձեր նկարած տիեզերանավին, այստեղ աստղերը, եվս մեկ երկնաքար, եվս մեկ մոլորակ, քերի, ավարտում եմ, ավարտում եմ, այսպես, դուք արդեն իմ լավ բարեկամներ, ձեր մանկական երևակայությամբ ձեր տիեզերքը կարող եք կառուցել, վերջ, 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 ամենադյուրին ձևով, ամենահեշտ ձևով նկարեցինք մեր փոքրիկի առաջադրանքով այս մուլտիպլիկացիոն տիեզերանավը, ահա այն, կարծես է ստացվեց, իսկ ձեզ մոտ շատ լավ է, ուրեմը եթե ստացվեց, ապա տեսեք, մնաց հիշեցնել մեր հասցեն, որպեսզի ուղարկեք ձեր նամակներն ու նկարները քերի մուլտիկնիկին, քաղաքի Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը, իսկ որպեսզի մեր հաղորդումները դիտեք մեկո շուտ, կամ եթե չեք դիտել հաղորդումներ ցանկանում եք դիտել, ապա բաժանորդագրվեք մեր յութուբյան էջում, էջին, այսքանը, հրաժեշտի ժամն է, ժամապահ քերին, մեր տիեզերանավում գտնվող տիեզերագնացը, մենտեղի մեզ լավ լսում է, մուլտ աշխարհի բոլոր հերոսները, մեր լավագույն բարեկամ Ապաչին և քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, ինչպես ասում են հայտնի տիեզերագնացները, ալբուլդա թրանք։ Bop-a-zip-bop, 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 bop-a-zip-bop.